Բարև ձեզ, սիրելիներս, այսօր պատրաստելու եմ իշլի քյուֆթա, ուրեմն իմ բաղադրատոմսով իշլի քյուֆթայի համար, պատի համար գնում եմ, ուրեմն 1 կիլոգրամ այսպես մաքուր, անյուղ, անջիլ, կարմիր միսը, սրանք ջլեր չեն, սրանք հյուսվածքներն են, մսի, սա պատի համար պետք է աղանք 2 անգամ, Ուրեմն լավ յուղոտ 2.5 կիլոգրամ, արդեն սա աղացել եմ 2.5 կիլոգրամ լավ յուղոտ միչուկի համար միս, մոտավորապես 700 գրամ սոխ պիտի աղամ, այսպես համեմունքներից մեզ հարկավոր է լինելու ուրեմն միչուկի համար սև պղպեղ, աղ և բահար, իսկ պատի համար պետք է լինելու մեզ կարմիր պղպեղ, աղ և քիմիոն, ուրիշ ոչինչ չենք լցնում, հա և 1 կիլոգրամ էլ արդեն իշլի քյուֆթայի համար աղացած բլղուր, բայց ես այն ամենամանրը չեմ վերցնում, ես վերցնում եմ մանրից մի փոքր խոշորը, հիմա սա 2 անգամ կաղանք ու հետո արդեն պրոցեսը ցույց կտամ, գնացինք Հիմա կդնենք սկզբից, որ միչուկը եփվի, սկզբից չենք ավելացնի կարագ կամ յուղ, կդնենք, կսկսի արդեն դուրս տալ մսից յուղը, իր յուղը, կտեսնենք ինչքան յուղ է դուրս տալիս, ըստ դրա էլ կորոշենք ինչքան կարագ կամ յուղ ենք ավելացնելու, այսպես առաջի հերթին պատրաստում ենք միչուկը, որպեսզի հասցնի սառի, ու հետո նոր արդեն պատին ենք անցնում։ Այստեղ էլ պատի միսը արդեն 2 անգամ աղացել եմ, հիմա կթողնեմ կհանգստանա, մինչև մենք միչուկը կեփենք։ Ֆարշը դրել եմ մարմանդ կրակի վրա, ոչ մի բան չեմ ավելացրել, այսպես խառնում եմ մեկ-մեկ։ Ահա։ Հիմա մի 15-20 րոպե այսպես կեփվի մարմանդ կրակի վրա։ Տեսնենք ինչքան յուղ դուրս կտա, արդեն պարզ կլինի, ինչքան յուղ պիտի ավելացնենք և հետո համեմունքները։ Ուրեմն նայեք, հիմա ես արդեն կարագ ավելացրեցի, ճիշտն ասած իրանից քիչ յուղ դուրս տվեց, ես կարագ եմ ավելացրել մոտավորապես մի 600 գրամի չափով, բայց ինձ թվում է ես էլի կավելացնեմ, որովհետև կարագը պիտի շատ լինի, որ համ համեղ լինի, համ փափուկ լինի, ոնց ասեմ, հյութեղ լինի։ Հիմա աղ ենք ավելացնում, աղ, պղպեղ սև, ըստ ճաշակի, և բահար։ Դա միչուկի համար։ Ու խառնում ենք, մեկ-մեկ կխառնենք մինչև սկսվի արդեն ժարիտվելը, հետո արդեն կհամտեսենք, եթե պետք լինի նորից համեմունքներ և արդեն նորից կարագ կավելացնենք, այստեղ դուք կարող եք միչուկի մեջ նաև հալացրած յուղ էլ ավելացնեք, ոնց սիրում եք, ըստ նախընտրության։ Ուրեմն նայեք, արդեն միչուկը պատրաստ է, ամեն ինչ ավելացրած է, խառնած է, նայեք ինչքան այստեղ յուղ կա արդեն, այսպես պետք է լինի։ Հիմա մի 5 րոպե էլ կխառնեմ, 5 րոպե էլ կտապակվի ու կդնեմ սառը տեղ, որպեսզի սառչի և կզբաղվեմ արդեն պատի պատրաստությամբ, այսպես։ Քանի որ արդեն պատրաստ է մեր միչուկը, հիմա ես անցնում եմ պատերի պատրաստմանը, վերցնում ենք այսենց մանր աղացած բլղուրը, ու հիմա ես լավ տաք ջրով այս բլղուրը պիտի լվանամ, լվանում եմ այնքան ժամանակ, մինչև որ ջուրը պարզվի արդեն, թափանցիկ լինի ջուրը,
ու ես չեմ թռչում բլղուրը թողնեմ մնա մի քանի ժամ լվանալու ընթացքում բլղուրը ինքը բացվում է այս ամեն ինչն էլ հիմա ջրի հետ դուրս կգա բացվում է մի 15 րոպե լվանալուց հետո կթողնեմ լրիվ կուռի բլղուրը բայց առանց ջրի ինչքան ինքը խոնավություն ունեցավ լվանալուց հետո ու կխառնեմ արդեն մսին ու ընթացքում ցույց կտամ արդեն ես լվացի մի երևի 10-12 ջուր լվացի հիմա նայեք ինքը ինչքան շատացավ 2 անգամ շատացավ ինքը լրիվ ջուրը քամել եմ միջից հիմա կթողնեմ էլի մի 15 րոպե էլ մինչև մի քիչ էլ ինքը տեղ ունի աճելու կաճի ու արդեն կխառնեմ մսի հետ կավելացնեմ համեմունքները ինչը որ հարկավոր է նորից մսաղացով կաղամ պատրաստի պատ արդեն նոր կսկսեմ հավաքելը իշլի քյուֆթան միսը խառնեցի արդեն բլղուրի հետ եւ սենց լավ սկսել եմ տրորելը հիմա կավելացնեմ աղ կարմիր պղպեղ քաղցրն ու մի քիչ կծուն իրար հետ եւ քիմիոն թեթև շատ որտեվ քիմիոնը շատ սուր համ ունի պետք չի շատ ավելացնել այսպես լավ հիմա կխառնեմ մինչև դառնա համասեռ մասը եւ արդեն մի անգամ էլ այս ամբողջը կաղամ մսաղացով ու նայեք այսպես ոնց որ խմոր հունց եմ այսպես նայեք արդեն սա համեմունքները ավելացրել եմ աղը ավելացրել եմ շատ լավ արդեն տրորել եմ ամեն ինչ պատրաստ է նայեք ինչ լավ պատաստացվել հիմա մի անգամ էլ մսաղացով կաղամ այս պատը ու կսկսեմ հավաքել քյուֆթան վերջ արդեն պատրաստ է պատերն էլ երկրորդ անգամ աղացի այսպես արդեն սկսեմ հավաքել քյուֆթան արդեն հավաքել դրա համար մեզ պետք է տաք ջուր ու տեսեք արդեն ֆարշը լրիվ սառել է եւ պատը արդեն սկսում եմ հավաքել ուրեմն հիմա ձեռքերս թռչում եմ տաք ջրի մեջ վերցնում եմ այսպես պատի մսից պատի ֆարշից այսինքն այսենց կլորակ եմ անում բութ մատս մտցնում եմ մեջը նայեք անցք եմ բացում ու սկսում եմ այս մյուս մատերի օգնությամբ պտտելով այսպես բացել ինչքան հնարավոր է բարակ բացում եմ բաժակի տեսք եմ տալիս եւ միջուկը պիտի լցնեմ մեջը նայեք բաժակի տեսք ստացավ այսպես հիմա լցնում եմ միջուկը մի հատ նայեք միջուկը լրիվ մեջը պատվել արդեն հիմա այս սենց շարժումներով բերում եմ առաջ ու փակում եմ այսպես Շատ մեծ չեմ անում, շատ փոքր չեմ անում, միջին չափի, որովհետև երբ որ պատը բարակ է լինում, շատ մեծ հնարավոր չի, որ չճաքի։ Ու իմաստ էլ չկա, որովհետև այդ մեծերը հիմնականում տենց ամբողջությամբ մարդ է լինում, որ չի էլ մինչև վերջ ուտում։ Դրա համար ճիշտ չափը այսպես միջին չափն է, նայեք։ Այսպես վերջ դնում եմ պատնոսի վրա մի հատ էլ ցույց տամ ձեզ ու այսպես ամբողջը մինչև վերջանա նայեք
Մի փոքր մեծ էր իմ գնդիկը, մի փոքր հիմա կհանեմ, նորից նայեք, գնդիկը արեցի, բութ մատս մցրեցի մեջը ու սկսում եմ այս մյուս 4 մատերի օգնությամբ և այս ափի օգնությամբ բացել։ Եվ լավ բարակ ենք բացում։ Չեմ սիրում ընդհանրապես, երբ որ հաստ է լինում, ու մեջը միշտ չի լինում նորմալ։ Ու հետո մարդիկ կան, որ պատի մեջ տոմատ են տալիս, չեմ իմանում ինչ են տալիս, ես այդպես չեմ անում, ինձ համար դա կներեք իհարկե, դա զուտ իմ կարծիքն է, ստացվում է ոնց որ թե տոլմայի ֆարշ։ Սա իմ տատիկիս, այսպես մորական տատիկիս կողմի հարազատները, իրենք Արևմտյան Հայաստանից են եկել, ես իրանց բաղադրատոմսն է, իհարկե մի քիչ ես ավելի ոնց որ մշակել այդ բաղադրատոմսը, այսպես փակեցի, հիմա իր հիմնական տեսքն եմ տալիս, եթե այստեղ լինում է, որ ինչ-որ ճաք փոքր լինում կամ պուջուրիկ անցքիկներ է լինում, ջրու մեջ մատը թաթախում ես ու այսպես հարթացնում ես իրան ու վերջ փակվում է ինքը։ Խնդրեմ, համեցեք։ Իրանք սիրունիկ, գեղեցիկ, ու այսպես բոլորը։ Ները պատրաստ են, հիմա պիտի դնեմ արդեն սառցարանը, կսառչեն և արդեն այսպիսի պակետների մեջ կարող ենք թողնել սառցարանում մինչև 1.5-2 ամիս և իրենք չեն փչանա։ Քյութաները եփում եմ արդեն, եփում ենք քյութան ուրեմն տաք ջրի մեջ, չենք թողնում մինչև ջուրը եռանոր քյութաները գցենք, եփում ենք մոտավորապես 5-7 րոպե։ Ջրի մեջ չմոռանաք մի փոքր աղավելացնել։ Դե բոլորին բարի ախորժակ։ Իշխլի քյութան կարելի է նաև տապակել։